Մասնակցել եք այսօր ընտրության։ Անպայման գնացել եմ, մասնակցել, իմ պարտքը տվել եմ ու եկել եմ։ Իսկ հանուն ինչի եք քվեարկել։ Մեր ազատ ապրելու երեխեքի համար, որ էլ զոհ չունենանք բանակում։ Ափսոս էին մեր երեխեք, իրոք ափսոս էին։ Ազատ, անկախ, արժանապատիվ Հայաստանի համար։ Կարող եմ ասել, նույնիսկ ում եմ քվեարկել։ Համար 17-ին։ Մեկ հարց, հանուն ինչի եք այսօր քվեարկել։ Հանուն խաղաղության։ Որ խաղաղություն լինի մեր երկրում, պատերազմ չլինի, բոլորը ապրեն հավասար։ Մեր ազատ անկախ Հայաստանի։ Զարգացած, առաջացած։ Հանուն պայծառ ապագա ունեցող Հայաստանի։ Հանուն խաղաղ, արդար, ճշմարտախոս, միայն այդպիսի Հայաստան։ Հանուն լավ ապագայի մեր երեխաների համար։ Ուզում եմ իմ թոռնիկները, իմ երեխաները, ինչպես նաև մեր հայ ժողովրդի բոլորի երեխաները լավ, երջանիկ, գրագետ, ամենից առաջ ես շատ եմ գնահատում գրագիտությունը, թող դպրոցները լավը լինեն։